ենթակառուցվածքների վերականգնումը, կառուցումը, նորոգումը, հիմնանորոգումը շատ էական է, նաև ընդհանուր տնտեսական ակտիվության և ներդրումային միջավայրի համար, և պիտի ուրախությամբ բարձրանագրեմ, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է գտնվել բարձր տնտեսական ակտիվության տիրույթում, և հրապարակվել են 2023 թվականի մայիսի տնտեսական ցուցանիշները, և պիտի արձանագրեմ, որ այս տարվա մայիսը նախորդ տարվա մայիսի համեմատ 13.7% տնտեսական ակտիվության ցուցանիշի արձանագրվել։ Ուզում եմ հիշեցնել, որ նախորդ տարվա մայիսը արդեն շատ բարձր էական տնտեսական ակտիվություն ուներ, եթե չեմ, ինչքան, 18, այսինքն մենք ունենք նույնիսկ տնտեսական ակտիվության որոշակի արագացում, այդ թվում 5 ամսյա, ես հիմա կանդրադառնամ, բայց նաև ուզում եմ ընդգծել, որ մայիսը նախորդ տարվա մայիսի համեմատ արդյունաբերությունը աճել է 5.3%-ով, շինարարությունը 18.4%-ով, առևտուրը 28.6%-ով, ծառայությունները 12.3%-ով, և շատ ուրախալի մի փաստ ունենք, մեր մոտ գնաճի որոշակի, այսպես ասած, անկում ունենք, և մայիսին կազմել է 1.3% գնաճը, 5 ամսյա ցուցանիշները նույնպես շատ հուսադրող են, տնտեսական ակտիվության ցուցանիշը 5 ամսյա 12.5%, ուզում եմ հիշեցնել, որ 4 ամիսների տվյալով 12.2% էր, այսինքն մեր մոտ տնտեսական ակտիվության որոշակի արագացում է նկատվում, ինչը շատ ուրախալի է, 5 ամսվա տվյալներով արդյունաբերությունը աճել է 3%-ով, շինարարությունը 16.7%-ով, առևտուրը 24%-ով, ծառայությունները 19.9%-ով, և ուրախալի է, որ նաև ունենք արտահանման էական աճ շուրջ 93%-ով, և սա մեզ բավականին ուրախացնում է, նաև պիտի արձանագրեմ, որ մենք բանկային համակարգում ունենք շատ կարևոր ցուցանիշներ, որոնք նույնպես ռեկորդային են, Հայաստանի Հանրապետության բանկերում ընդհանուր ավանդային պորտֆելը 2023 թվականի մայիսին կազմել է 5.147.288.000.000 դրամ, որը Հայաստանի պատմության համար ռեկորդային ցուցանիշ է, բայց մայիսին էլ էր ռեկորդային ներողություն, ապրիլին էր ռեկորդային ցուցանիշ, այդ ցուցանիշները ռեկորդային բարելավում են, և նախորդ ամսվա համեմատ 12.841.000.000 դրամի աճ ենք ունեցել, ուզում եմ, սա այն ավանդային հաշիվներն են, որտեղ քաղաքացիները, հաճախորդները բանկերի դրամ են պահում, այսինքն իրենց խնայողությունները, և պիտի արձանագրեմ, որ 2018 թվականի մայիսի նկատմամբ, 2023 թվականի մայիսին ըստ էության ավանդային պորտֆելը գրեթե կրկնապատկվել է, ավելի քան 2.5 տրիլիոն դրամով կամ 96.7%-ով։ Սրանք շատ կարևոր ցուցանիշներ են, և ինչու եմ սա ընդգծում եմ նաև հետևյալի համար, էլի ուզում եմ ընդգծել, որ մեր բոլոր մարտահրավերներին մեր արձագանքը շատ կարևոր է, որ լինի այսպիսին, և տնտեսական զարգացումը այն ամենաէական արձագանքն է, այն ամենաէական գործոնն է, որ մեզ պիտի հնարավորություն տար հասցեագրել մեր պետության առաջ ծառացած բոլոր հիմնախնդիրները, և կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր ապահովում են այս տնտեսական ակտիվությունը, տնտեսական ցուցանիշները, իհարկե կառավարությունը, կառավարության քաղաքականությունը, կապիտալ ծախսերը շատ էական են դրանում, և բայց դա մեր պարտականությունն է, որը մենք իրականացնում ենք, և ուզում եմ գոհունակությամբ ընդգծել, որ
hai ձեռներեցները, Հայաստանում գործող ձեռներեցները ամեն օր իրենց տաղանդով, աշխատանքով, ճանասիրությամբ ապահովում են տնտեսական այսպիսի ակտիվություն և պետական բյուջեի պատշաճ եկամուտներ. Ուզում եմ նաև հիշեցնել, որ մենք ամեն տարի, երբ որ պետական բյուջեի եկամուտները էականորեն ավելացնում ենք, դա միշտ համարվում է ռիսկային, բայց պիտի գոհունակությամբ նշեմ, որ առաջին կիսամյակում մենք բյուջետային եկամուտների, հարկային եկամուտների կատարման առումով ոչ միայն խնդիրներ չենք ունեցել, այլև էականորեն գերակատարում ենք, իհարկե կիսամյակը կամփոփվի, ավելի կոնկրետ տվյալները կունենանք, բայց այսօրվա ցուցանիշները կարող են միայն գոհունակություն հարուցել.